Մենք ճամբարակցիների համար մեծ նվեր ենք պատրաստել։ Այս տարվա ֆեստիվալներից մեկը տեղի է ունենալու Ճամբարակում։ Եվ իմիջիայլոց, նաև այն մարդիկ, որ հին հիշողություններով մտածում են՝ դե լավ, ճամփեն ոնց ա եւ այլն եւ այլն, չգնանք, ճանապարհը մինչեւ ոչ միայն Ճամբարակ, այլև ընդհանրապես Սևանի ափից մինչև Դիլիջան լավ վիճակում է, երկու կտոր ունենք, որտեղ սողանքային խնդիր կա, ճիշտ եմ, չէ՞ ասում, մինչև Դիլիջանի խաչմերուկ նորմալ վիճակում է, որովհետև այն կտորն էլ ենք սարքել։ Երկու տեղ սողանքային խնդիր ունենք, մեկը Ճամբարակ չմտած, մյուսը Դպրաբակում է, չէ՞, սողանքը։ Եվ թե սողանքն էլ, սողանքը մի քիչ ինքը մուխաննատ բան է, հələ լեզուն չենք հասկանում, կամ տեղ կա, հիմա օրինակ Ողջաբերդում ամեն տարի պիտի մենք բան անենք, որովհետև չի լինում կանգնացնել, բայց այստեղ հույս ունեմ ավելի փոքր է, արդեն դրենաժը սարքել են, հույս ունեմ կկանգնի։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։